Սեպտեմբերի 26-ին կեսգիշերն անց Երևանի Սիսակյան փողոցի բնակչուհիներից մեկը 102-ից էր զանգահարելու հայտնել, որ ամուսինն առավոտյան հարբած վիճել է հարևանի հետ։ Տնից դուրս է եկել եւ այլևս չի վերադարձել։ Ահազանգը ստանալուց րոպեներ անց Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբն արդեն նշված հասցեում էր։ Քրեական հետախույզներն արագ պարզեցին վեճը երբ եւ ում հետ է եղել։ Կատարվածի մասին ավելի մանրամասն փորձեցին ճշտել հարևանից, բայց նրա բնակարանի դուռը փակ էր։ Հարևանի տան դուռը փակ էր, թակեցին, չէին բացում, բայց ներսից ձայներ էին լսվում։ Զանգարեցինք անհետացած տղամարդու բուրջային հեռախոսին։ Բնակարանից լսվեց զանգի ձայնը։ Ավելի ուշ արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների հետ բացելով բնակարանի դուռը, բնակարանում հայտնաբերեցինք որոնվող 56-ամյա տղամարդու դին։ Պարանոցի ձախ կեսի ծակած կտրած վերքով տաներ նաև նրա հետ վեճի բռնված հարևանը, որը ինչպես նաև պարզվեց գումարային հարցերի շուրջ ցակած վիճաբանության ժամանակ խոհանոցային դանակով սպանել էր նրան։ Կասկածյալը բերման ենթարկվեց ոստիկանության Մաշտոցի բաժին, դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, 56-ամյա տղամարդը խոստովանել է կատարածն ու ձերբակալվել։ Դանակն արգրավված է, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։